որը այս կամ այն ձևով առնչվում է մեզ հետ, ուրեմն Репортеры без границ հասարակական միջազգային հասարակական կազմակերպությունը, որը աջակցում է աշխարհի բոլոր ժուռնալիստներին եւ մեդիա ոլորտի աշխատողներին, ապահովելով նրանց ազատությունը եւ խոսքի իրավունքը, ուրեմն դիմել է, հայտարարություն է տարածել առ այն, որ պահանջել են Ադրբեջանի իշխանություններին ազատել եւ դադարել հետապնդել, ուրեմն Ազատություն ռադիոկայանի տնտեսագետ Ֆարիդ Մեհրալիզադեին, այսինքն Ադրբեջանում էլ է խոսքի ազատությունը շատ լուրջ պրեսինգի տակ, բայց ի տարբերություն Ադրբեջանի մենք ունենք մի շարք ժուռնալիստներ, որոնք գտնվում են անազատության մեջ, եւ մի շարք մեդիա ոլորտի աշխատողներ եւ խոսքի ազատության համար ճնշվողներ, որից երկուսն են Նարեկն ու Վազգենը, բայց ես առ այսօր չեմ լսել, որ այդ իբր հեղինակային կազմակերպությունը կես բառով, կես տողով անդրադառնա մեր խնդրին։ Սա է եվրոպական խոսքի ազատության պաշտպանության բանը, երկու երեսանիությունը։